Իմ մոտ սա խնդիրն է անում, որ իմ հյումորը ավելի շատ ռուսերեն է ստացվում, քան թե հայերեն, էլի։ Նորմալ մարդիկ էինք, այդ ցնդվեցինք։ Ինչ մտածում եմ, մեն ասեմ։ Ապահովում ենք հիվանդանոցի բյուջեն։ Դուք ավելի քաղաքական պատասխան եք սպասում։ Կարայի ասեի նորմալ չի, որովհետև եթե գլուխը խարաբալնում, են էլ չեք թողում։ Չէ, էլ բան չունեմ ասելու։ Նորմալ է թե նորմալ չէ, որ բուժառուները, բժիշկների բուժումները, նշանակումները ստուգում են ChatGPT-ով։ Նորմալ է, եթե հիվանդը այդքան բանը չի հասկանում, որ պիտի չանի։ Նորմալ է, որտեվ բժիշկները միշտ ճիշտ են։ ChatGPT-ն է կապացուցի։ Որոշ բժիշկների պարագայում նորմալ է։ Նորմալ չի, որովհետև ChatGPT-ն դա համակարգ է, մեր ուղեղը աշխատում է միշտ, իսկ ցանցի կորցնելու դեպքում ChatGPT-ն չի լինելու։ Բացի ստուգելուց խորհուրդ են տալիս, շատ նորմալ է։ Նորմալ է, որ բոլոր բժիշկների սենյակներում լիքը կոնյակներ և կոնֆետներ կան։ Նորմալ է, որ կան, նորմալ չի, որ թողում է, որ կուտակվի։ Իհարկե, առանց կոնյակի և կոնֆետների հնարավոր չի հիվանդների հետ։ Դա նորմալ է, և այս կոնյակի և կոնֆետների որակից ես կարող եմ հասկանամ իր մասնագիտական որակները։ Նորմալ է։ Ես չեմ սիրում, որ ինձ նվիրում են, անիմաստ չաղանում եմ այդ կոնֆետներից, բայց նորմալ է։ Գիտեք, եթե ժամկետի մեջ է, շատ նորմալ է։ Նորմալ է, որ մարդը գալիս է մեկ գանգատով, այնքան եք տարբեր կոլեգաների մոտ ուղարկում, որ վերջում 10 հիվանդություն է հայտնաբերվում։ Նորմալ չի, որ այդքան հիվանդություններ ունի, նորմալ է, որ հայտնաբերում են։ Նորմալ չի, երբ որ ունեն բազմաթիվ հիվանդություններ և չենք ուղարկում հետազոտումների հետագա խնդիրները բացահայտելու համար։ Իհարկե նորմալ է։ Կարծում եմ, դա խոսում է նրա մասին, որ լիարժեք են կատարում մեր աշխատանքը։ Նորմալ է։ Նորմալ է, որ բժշկին դիմում են աղբերս, ընկերս, քուրս։ Նորմալ չի, եթե կնոջը դիմեն աղբերով, բայց ընդհանրապես նորմալ չի։ Ոչ, նորմալ չի, բացարձակ։ Բժշկուհի կամ անուն հայրանունով։ Դա արդեն բժիշկն է թույլ տալի, համապատասխան ստանում է պատասխան։ Սարսափելի է, աննորմալ է։ Նորմալ է, մի քիչ քույրս է ինձ համար դժվար ընդունելի, բայց մնացածը նորմալ է։ Նորմալ է, որ բժիշկն իր կարևոր գործերը թողել է և նորմալ է, նորմալ չէ խաղում մեզ հետ։ Եթե բժիշկը նորմալ բժիշկ է, նորմալ չի, ինպես բժշկի համար ոչինչ, արաբների համար ոչինչ կարա։ Նորմալ է, սա էլ է պետք աշխատանքի համար։ Նորմալ է։ Նորմալ չէ։ Այո, հանգստանում ենք հիվանդներից։ Նորմալ է, որ ձեր տոնը մեկ օր է, բայց դուք ամեն օր հերոս եք ձեզ զգում։ Նորմալ է, միանշանակ։ Ինչ կա, ոնց կա, այդպես է։ Նորմալ չէ։ Հերոս չենք, մենք մեր գործն ենք անում։ Այդ մի օրն է, որ մենք մեզ հերոս չենք զգում, մնացած 364 օրը հերոս ենք զգում։ Իհարկե, օրվա հերոսը միշտ մենք ենք, որովհետև բժիշկները միշտ հերոսներ են։ Նորմալ է, որ հիմա հանրային հեռուստաընկերության եթերում եք և ձեր կոլեգաներին չեք շնորհավորում։ Նորմալ չի, որ սկզբից դա չասեցիք, որ կարող եմ շնորհավորել։ Իհարկե նորմալ չէ, սխալս ուղղելու համար, եթե թույլ կտաք, շնորհավորում եմ բոլոր իմ գործընկերներին։ Շնորհավոր բոլոր կոլեգաներիս, ապրեք թեթև հումորով, որպեսզի կարողանաք ձեր պրոֆեսիոնալ պարտքը նորմալ կատարել։ Եվ ցանկանում եմ, որ ձեզ նորմալ վերաբերվի հասարակությունը։ Շնորհավորում եմ հարգելիներս։ Շնորհավորում եմ իմ բոլոր գործընկերների տոնի առթիվ և մաղթում եմ բեղուն աշխատանք և հաջողություններ։ Երկու բան եմ ցանկանում։ Առաջինը իրանց քաջ առողջություն և երկրորդը իրանց մասնագիտական հաջողություններ և անփորձանք աշխատանք։ Շնորհավորում եմ բոլորին։